Pirlus Prime Residence. Yerevani Nor Kentrona. Ձեր բարեկամն է Արսիս եղբայրը։ Ո՞ւմ ազգականն է, ո՞ւմ ազգականն է։ Արսիս եղբայրն է։ Ինչ հանգամանքներում ես զոհվել, որտեղ։ Իտրա տալույս։ Ինք կապիտան էր։ Որ հատվածում է մարտերը, ինքը մասնակցել մարտերը։ Ես չգիտեմ այն։ Արցախից եք դուք։ Այո։ 22 թվականին է տեղափոխվել։ Չէ, 23։ Մենք որ հայաթափել ենք այդ ժամանակին եկել, այսինքն 20-ին է զոհվել։ Որ հատվածում։ Չգիտեմ, արոտավեր հատվածում, չգիտեմ ես։